Ադրբեջանի արտգործնախարարությունը պաշտոնական հայտարարություն է տարածել X-ի իր միկրոբլոգում եւ այս հայտարարությունում ասվում է, որ Բաքուն Հայաստանին երկու նախապայման ունի համաձայնագրի ստորագրման հարցում։ Առաջինը դա սահմանադրության փոփոխությունն է եւ սահմանադրությունից անկախության հռչակագրի մասին հիշատակման հանումը եւ երկրորդը Մինսկի խմբի լուծարումը։ Արտգործնախարարի տեղակալ Էլնուր Մամեդովը պարզաբանել է այս հայտարարությունը եւ ասել է, որ մինչեւ Հայաստանը այս երկու նախապայմանները չկատարի, ոչինչի մասին Երևանի հետ Բաքուն չի խոսելու։ Մեջբերեմ նրա խոսքերը, հիմա գնդակը Հայաստանի խաղադաշտում է։ Մենք սպասում ենք քայլերի, որոնք նրանք պարտավոր են կատարել հաջորդ փուլում։ Մամեդովը ասել է, որ առայժմ շատ վաղ է խոսել ստորագրման մասին եւ հաստատել է հայտարարել է, որ արտգործնախարարների հանդիպում չի պլանավորվում։ Մինչդեռ հայկական կողմը հայտարարել էր, որ պատրաստ է բանակցությունների փաստաթղթի ստորագրման ժամկետների եւ վայրի վերաբերյալ։ Բայց ոնց հասկանում եմ, այս երկու նախապայմաններից բացի կան եւս այլ նախապայմաններ։ Մասնավորապես նույն այդ արտգործնախարարի տեղակալ Էլնուր Մամեդովը ասել է, մեջբերեմ նրա խոսքերը, կարևոր է, որ կատարվեն բոլոր պայմանները։ Հայաստանը պետք է դադարի սպառազինվել եւ սահմանից պետք է հանվեն երրորդ պետությունների ուժերը։ Այսինքն Հայաստանի կողմից զենք գնելուց հրաժարվելը նույնպես Ադրբեջանի նախապայմանն է, ինչի մասին բարձրաձայն ասում է իրենց արտաքին քաղաքական գերատեսչության երկրորդ դեմքը։ Եվ ավելին, մինչ այդ էլ նախագահի օգնական Հիկմետ Հաջիևն էլ ասել է, որ հաշտության համար կան պայմաններ եւ դրանց թվում է հիշատակել է այն, որ Հայաստանը պետք է հանձնի Ադրբեջանին այն անձանց, որոնց Բաքուն համարում է, որ առնչություն ունեն իրենք Ադրբեջանի դեմ կատարված հանցագործություններին։ Դատելով մեր ռազմագերիների դատավարության մեղադրական եզրակացությունից կարող ենք ենթադրել, որ խոսքը Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Սեյրան Օհանյանի եւ Զորի Բալայանի մասին է։ Այսինքն պայմանները կատարելուց հետո Ադրբեջանը նոր պայմաններ է առաջ քաշում, այդ նոր նախապայմանների կատարման դեպքում հնարավոր է առաջ քաշվեն նոր նախապայմաններ։ Արդյոք Մերեկալիևը բավականին խիստ գնահատականներով, խիստ ձևակերպումներով Հայաստանի հանդեպ ելույթ ունեցավ, այնպիսի տպավորություն է, որ դարվում էր այս հայտարարության, այս ամենի նշանակությունը նվազեցնելու համար։ Այո, կարող է տարօրինակ թվալ, որ այն օրը, երբ կողմերը հայտարարում են, որ մաքսիմալ մոտեցել են համաձայնագրի կնքմանը, կողմերից մեկի ղեկավարը հանդես է գալիս չափազանց կոշտ գնահատականներով, ես կասեի մեղադրանքներով։ Դրանք նա հրապարակել է Գլոբալ Բաքվի ֆորումի բացման արարողության ժամանակ եւ հայտարարել է, որ Հայաստանից ինտերվենցիայի վտանգ է սպառնում։ Մեջբերեմ նրա խոսքերը։ Նրանք ավելացնում են իրենց ռազմական պոտենցիալը, ինչի մասին է դա վկայում, դա նշանակում է, որ հայերը նոր պատերազմի են պատրաստվում։ Նու այսինքն նման չեն այս խոսքերը մի մարդու խոսքերին, ով պատրաստվում է Հայաստանի հետ խաղաղ համաձայնագիր ստորագրել, հա։ Եվ նրա հայտարարության որոշ այլ շեշտադրումներ էլ իհարկե այսպես լավատեսություն չեն ներշնչում։ Մեջբերեմ նրա խոսքերը։ Հայաստանի ղեկավարության նկատմամբ վստահության մակարդակը մոտ է 0-ի։ Մենք նրանց ոչ մի խոսքի չենք հավատում։ Հայաստանի այսօրվա կառավարությունը դա այն մարդիկ չեն, որոնց կարելի է վստահել։ Այն ամենը, ինչ նրանք ասում են, մեզ համար ոչ մի նշանակություն չունի։ Ինչ կարելի է սպասել մի բանակցություններից մի կողմի հետ, որը հակառակորդ կողմին նման հասցեին նման հայտարարություններ է անում։ Եվ Ալիևի այս ուղերձում հայտարարության մեջ եւս որոշակի հետաքրքիր շեշտադրումներ կան, մասնավորապես այն, որ նա անսպասելիորեն սկսել է քննադատել Ռուսաստանին միաժամանակ այսպես կոմպլիմենտներ անելով Միացյալ Նահանգների հասցեին։ Նա հայտարարել է, որ Ռուսաստանը
օրենքին համաձայն Հայաստանին արգելված սպառազինություններ է մատակարարել եւ մեջբերել է որպես փաստ այդ Իսկանդեր M տեսակի հրթիռը, ինչից է որոշել, որ դա արգելված զինատեսակ է, չգիտեմ։ Միաժամանակ ասել է, որ նա լի է լավատեսությամբ Միացյալ Նահանգների հետ նոր վարչակազմի հետ այդ բանակցություններ սկսելու հարցում։ Այս ամենը կարծում եմ եւս պատահական զուգադիպություն չէ եւ իհարկե կարեւոր է ընդգծել, որ այդ ամենի մասին Ալիևը ասում է նույն այդ օրը, երբ պարզ է դառնում, որ կողմերը հանել են, վերացրել են համաձայնագրի կնքմանը խանգարող բոլոր հանգամանքները։ Շնորհակալություն, Արծու։